Ֆորտունա մարզայինի եթերային աշխատանքը շարունակում է մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Սահմանին լարվածության պատճառով Հադրութի շրջանից Լոռու մարզ գաղթած Սարգսյանների ընտանիքում օրերս աղջիկ է լույս աշխարհ եկել։ Փոքրիկին մարզի ղեկավարի անունից այցելել ու նվերներ են հանձնել հարապետական կուսակցության ներկայացուցիչները։ Մանրամասներն Անահիտ Կարապետյանն է պատմում։ Ծանոթացեք փոքրիկ Կարմինեն է լույս աշխարհ եկել ապրիլի 16-ին 2 կիլոգրամ 800 գրամ քաշով։ Այս փոքրիկը դեռ չծնված է զգացել հայրենիքի համար խաղաղության գինը, հանգստությամբ ու հպարտությամբ սպասել է լույս աշխարհ գալ այն ժամանակ, երբ մայրը կհասներ Ստեփանավան։ Իսկ հայրը կյանքի գնով պահպանում է հայոց սահմաններն ու իր դստեր եւ բոլորի խաղաղ առավոտները։ Արմինեի հայրը հիմա էլ դիրքերում է, իր ծնվելու մասին հեռախոսով է իմացել, մայրն էլ վստահ է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Արմինեն իր ընտանիքի առաջին երեխան անե գրում է տատիկի անունը։ Այդ օրերին երկու օր մնացի մարտուն, հետո գնացին գյուղ։ Եսի մի քիչ վախեցա, բայց հիմա արդեն հանգիստ եմ, վստահ եմ, որ սա լավ կլինի։ Մարգարիտա Սարգսյանը ծնվել է Լեռնային Ղարաբաղի Մարտունի քաղաքում, ամուսնացել է Լորեցի զինվորականի հետ։ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի լարվածության պատճառով Մարգարիտան տեղափոխվել է Ստեփանավան, որպեսզի խաղաղ պայմաններում ծնվի փոքրիկը, իսկ դուստրը համբերատար կսպասի հոր հետ հանդիպմանը։ Հականիշնը գիտի, հենց այդ րոպեին գիտեր, ինքը միշտ էլ ասում է սա լավ կլինի, ոչ մի բան չկա, վտանգավոր բան չկա։ Ստեփանավանի բժշկական կենտրոնում նշում են, որ և մայրը, և դուստրը ոչ մի առողջական խնդիր չունեն, նրանց հետ ամեն ինչ կարգին է։ Ապրիլի 16-ին եկել է հիվանդանոց, ժամը 14-ի մոտ, և մի 3 ժամից հետո արդեն ծնդաբերել է նորմալ իր ուժերով, ոչ մի բարդություն չկա, ոչ իր կողմից, ոչ երեխայի կողմից, իրան լավ ազգում, մաման էլ, երեխան էլ, ստանում է մամայի կրծքի կաթը, նորմալ կերակրում է մաման, ոնց որ ՅՈՒՆԻՍԵՖ-ով պահանջվում է, երեխան մնում է մամայի մոտ, մի հիվանդասենյակում։ Լոռու մարզպետն իր աջակցությունը հայտնել ընտանիքին պատրաստակամությունը նրանց կողքին լինելու։ Լոռու մարզպետը որոշեց անմիջապես արձագանքել և մենք լոռու մարզպետի անունից նվերներով, անակնկալներով մեր աջակցությունը ցուցաբերեցինք այս ընտանիքին և Լոռու մարզպետի անունից հավաստիացրեցինք, որ մշտապես կանգնացենք նրանց կողքին ու մեր աջակցությունը հայտնեցինք նրանց մշտապես։ Առաջին անհրաժեշտության պարագաներ, որոնք էլ փոքրի Կարմինեի առաջին նվերներն են նաև, ինչպես նաև ֆինանսական աջակցություն ընտանիքին, ինչը և մարզի ղեկավարի օգնականները փոխանցեցին Մարգարիտա Սարգսյանին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։ Շարունակում ենք ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի մատուցած ծառայությունները։ Հերթական անդրադարձը Սարգիս Գոգորյանի մեկնաբանությամբ։ Հետազոտություն, որը տարածաշրջանում կատարվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, խոսքը դենսիտոմետրիա կոչվող հետազոտության մասին է, այն հատկապես կարևոր է 40 տարեկանից բարձր կանանց համար, որոնց խորհուրդ է տրվում տարին գոնե 1 անգամ անցնել այս հետազոտությունը։ Այն օգնում է կանխել մի շարք բարդություններ, ինչը կապված է օստեոպորոզի հետ, ասում է Վանաձորի Նորմեդի ներզատաբան Ռուզաննա Սիրադեղյանը։ Բավականին ցանկալի հետազոտություն է, հատկապես 40-ից բարձր կանանց համար, ովքեր գտնվում են արտանադադարում, որովհետև շատ խիստ խոցելի տարիք է, այդ տարիքում ռիսկն է մեծանում բավականին կոտրվածքների, կալցիումի պակասի պատճառով։ Կալցիումի պակասը կարող է լինել ոչ միայն տարիքային, այլ նաև էնդոկրին որոշակի շեղումների հետևանքով, այդ թվում վանագեղձի, շաքարային դիաբետի, մակերի կանների ֆունկցիայի խանգարման ձևով, բազմաթիվ են կալցիումի պակասի պատճառները։ Մեզ դիմում են տարբեր, ամենատարբեր պացիենտները և գալիս են որպես կանոն նաև այլ մասնագետների ուղղությամբ, կլինի դա թերապևտ, գինեկոլոգ, տրավմատոլոգ, շատ են։
Ինչպես նորմետ բժշկական կենտրոնի մյուս կաբինետները, ներզատաբանի կաբինետը ևս հագեցած է անհրաժեշտ սարքավորումներով նորմետ բժշկական կենտրոնի մասնագետները, որոնք բուժման համար օգտագործում են էնդոկրին հիվանդությունների ախտորոշման ամենաառաջատար տեխնոլոգիաները, ձեզ կօգնեն անցկացնել էնդոկրին հիվանդությունների պրոֆիլակտիկա, հորմոնալ և մետաբոլիկ ստատուսի կորեկցիա, բացատրել առաջացած փոփոխությունների պատճառները և անցկացնել համալիր բուժում։ Մեր կաբինետը, որպես էնդոկրին կաբինետ, բավականին հագեցած է, մենք ունենք մեզ անհրաժեշտ առաջին սարքերը, հասակաչափը, մեր գշերկը, ունենք գլյուկոմետր, որով կատարվում է տեղում գլյուկոմետրիա, և անմիջապես տանում ենք էքսպրես դիագնոստիկ մեթոդը, անմիջապես տանում ենք գլյուկոզայի քանակը արյան մեջ, և ստայտում որոշում ենք հիվանդին բուժում նշանակել, թե անմիջապես ուղարկել հիվանդանոց, հոսպիտալից նրան միջապես։ Հիշեցնենք, նորմետ բժշկական կենտրոնը գտնվում է Վանաձորում, Նժդեհի 24 ասցեում, բացի այցելելը կարող եք նաև զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով և գրանցվել նախապես։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ 100 գաղափար ԱՊՀ երկրների համար մրցույթից լոռացի մասնակիցը վերադարձել է հաղթանակով։ Վահեդ Օխոյանի հաջողության գաղտնիքը փորձել է պարզել Վաչե Մատինյանը։ Լավագույն նախագիծ առողջապահության ոլորտում Հայաստանը 100 գաղափար ԱՊՀ երկրների համար մրցույթում գրանցել է բարձր ցուցանիշ։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկի ազգային գրադարանում անցկացվել 100 գաղափար ԱՊՀ երկրների համար խորագրով միջազգային ցուցահանդես մրցույթը։ Միջազգային երիտասարդական ծրագրին մասնակցում են ԱՊՀ երկրների պատվիրակությունները։ Ծրագիրը նվիրված էր անկախ պետությունների համագործակցության 25-ամյակին և ԱՊՀ երկրների երիտասարդների հարցերով խորհրդի հիմնադրման 10-ամյակին։ Մրցույթն առաջին անգամ անցկացվել Բելարուսում 100 գաղափար Բելարուսի համար խորագրով Բելարուսի Հանրապետության երիտասարդների միություն կազմակերպության կողմից։ Այն արժանացել է ԱՊՀ երկրների երիտասարդների հարցերով խորհրդի հավանությանը և այս տարի արդեն առաջին անգամ ընդլայնելով աշխարհագրությունը ներառել է ԱՊՀ ևս մի քանի երկրներ։ Այսօր պետք է ցույց տանք, որ երիտասարդներն ունեն իրական հնարավորություն դրսևորվելու, շրջանցել բոլոր խոչընդոտները։ Հենց դրա շուրջ էլ աշխատում է երիտասարդական հարցերով խորհուրդը, որպեսի հանի բոլոր խոչընդոտները և հնարավորություն տա երիտասարդներին։ Այս տարի մրցույթին մասնակցում էր ԱՊՀ 6 երկրի՝ Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի և Ադրբեջանի պատվիրակություն մոտ 40 հեղինակային գաղափարով։ Մասնակիցները իրենց գաղափարները ներկայացնում էին 8 ոլորտում՝ արդյունաբերական մեխանիկա և արտադրություն, քիմիական տեխնոլոգիաներ, մշակույթ և կրթություն, առողջապահություն, բժշկություն և բժշկական տեխնիկա և ինֆորմացիոն տեխնոլոգիաներ։ Հայաստանի պատվիրակությունը ներկայացրել էր ծրագրեր 3 ոլորտից՝ առողջապահական ոլորտ Վահե Օխոյան, էքստրեմալ տուրիզմ Լուսինե Հովանիսյան, արդյունաբերական մեխանիկա Արտյոմ Պահլևանյան։ Ծրագրի մրցութային փուլում ԱՊՀ երկրներից հրավիրվում են լուսանկարիչ, նեաբան և էքստրեմալ տուրիզմի սիրահարներ։ Հաղթողը հնարավորություն կստանա իր երկրում բացել զբոսաշրջային սեփական գործակալությունը։ Վահե Օխոյան առողջապահության ոլորտում ներկայացրել էր ծրագիր ծխախոտի դեմ և արժանացել գլխավոր մրցանակին։ Ծրագիրն իր մեջ ներառում է բժիշկ, հոգեբան և իրավաբան, ովքեր հեռուստատեսությամբ բացահայտում են ծխելու վնասակարության, կախվածությունից ձերբազատվելու և ծխելու արգելված գոտիների, ծխախոտի անթույլատրելի վաճառքի և այլնի մասին։ Այն իր մեջ ներառում է նաև անհատական խորհրդատվություն մարդկանց, ովքեր տարբեր եղանակներով փորձել են ձերբազատվել ծխելու սովորությունից, բայց չի հաջողվել։ Եվ այստեղ շեշտը դրված էր ոչ թե նրանց վրա, ովքեր ուզում են թողնել ծխելը և չի ստացվում, այլ շեշտը դրված էր նրանց վրա, ովքեր այն ռիսկային խմբում են, որոնք դեռ պետք է սկսեն ծխելը։ Վահե Օխոյանը նշեց, որ մրցույթի ընթացքում մասնագետները, ովքեր ծխախոտի դեմ պայքարի տարբեր ծրագրեր են լսել, կարծիք են հայտնել, որ եթերի ուժը օգտագործելն ավելի ազդեցիկ է, քան տարբեր պաստառները։ Հաղթանակի, եթե այսպես կարելի անվանել, մեջ մեծ լումա ունի նաև հենց Ֆորտունա հեռուստաընկերությունը, որովհետև ծրագիրը ինքը PR ազդեցություն էր թողնելու և եթերի միջոցով։ Հայկական պատվիրակությունից հաղթող ճանաչված միակ ծրագիրը 15 գորում կազմել էր 4 հոգու զբաղկացած թիմը։ Ծրագիրը գրելու ընթացքում խորհրդակցել էին մասնագետների հետ, անցեն կացրել հարցումներ։ Վահե Օխոյանը նշեց, որ այդ թեման ընտրվել է Լոռու մարզում դեռահասների և պատանիների շրջանում ծխելու վտանգն ու ծխողների մեծ թվի պատճառով։ Եվ երբ հասկանում են, որ արդեն ծխելը դա, չգիտեմ, այսպես ասած, լոպազություն չի կամ ծխելը ուրիշ բան չի, ընդամենը արատավոր և վատ սովորույթ է նաև առողջությանը մեծ վնաս, արդեն բավականին ուշ է լինում։
Տոխայանը հավելեց նաև, որ նախապես իր համար հաղթանակը կարևոր չի եղել, առավել կարևոր էր մասնակցությունը, սակայն իմանալով, որ նույն ոլորտում հաղթանակի համար պայքարում էր Ադրբեջանի պատվիրակությունը եւս, արտնացավ մրցակցության ոգին եւ ինքն էլ արեց ամեն ինչ հաղթանակը նվաճելու համար։ Ի բարեբախտություն մեզ նրանցից ոչ ոք այս ոլորտում ոչ մի արդյունքի չհասավ, այսինքն մենք բացի ճակատում նաև թիկունքում եւ ամենուր հաղթանակ ենք տանում եւ տանելու ենք միշտ ադրբեջանցիների հանդեպ։ Մրցույթի եզրափակիչ փուլում անցկացվեց նաև պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Վահե Դոխոյանը հայրենիք վերադարձավ գլխավոր մրցանակով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Իմ գործընկերն արդեն ճգնաժամային կառավարման կենտրոնում է, պատրաստ է ներկայացնելու 911-ի օրագիրը։ Հայգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային Փրկարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Էլինա Անդրեասյանի հետ։ Կներկայացնենք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն եւ ինչ բնույթի հեռախոսազանգ են եղել։ Այսօր Լոռու հազանգման կենտրոնում ստացվել է շուրջ 100 հեռախոսազանգ, որպես դեպք այդպեսին չենք ունեցել։ Շնորհակալություն, մարզում առաջիկայում ինչպիսի եղանակ է լինելու։ Ուրեմն ապրիլի 21-ին սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ, ինչպես նաև ամսի 23-ից 25-ին նկած ժամանակահատվածում, սակայն վաղը օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, սակայն ամսի 22-ին կնվազի 8-ից 10 աստիճանը։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցները Էդինա Անդրեասյանը 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ռուսաստանի Դաշնության Գելենջիկ քաղաքի հայկական համայնքի աջակցությունը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտության վերջին միջադեպերի ընթացքում սահման մեկնած երկրապահ կամավորականների 110 ընտանիքներին արդեն հասել է Վանաձոր։ Նախաձեռնության հեղինակներն անձամբ են սնունդն ու պարենամթերքը հանձնել կամավորականների կանանց։ Ռուսաստանաբնակ մեր հայրենակիցների տպավորությունների մասին հաջորդիվ։ Այդա և Ավետիք Մարգարյանները Ռուսաստանի Դաշնության Գելենջիկ քաղաքի հայկական համայնքի ներկայացուցիչներ են։ Հայաստան են եկել դժվար պահին հայրենակիցներին զորավիկ լինելու։ Բարձր գնահատելով հայկական բանակի և հատկապես կամովին սահման մեկնած մեր դիրքապահների հայրենանվեր քայլը ու հայրենիքի ազատագրման գործում սեփական ներդրումն ունենալու մեծ ցանկությամբ, նախաձեռնել և իրականացրել են Գելենջիկի հայկական համայնքի միջոցներով պարենամթերքի հավաքագրման ու Հայաստան տեղափոխման գործընթացը։ Միտքը ծագեց անմիջապես, մեր քաղաքի շատ-շատ հայրը ցանկություն ունեցան ինչ-որ մի բանով օգտակար լինել իրենց հայրենիքին, իրենց հայ ազգին, որ դժվար պահին գոնե ինչ-որ մի բանով կարողանան աջակցել այս ընտանիքներին, ովքեր գտնվում են հիմա մեր սահմաններում։ Ռուսաստանում կան շատ լավ հայեր, որ այս օրադրության պատրաստ են մեր կողքին կանգնել, օգնել և անում են։ Մեր Գելենջիկի համայնքը մի մարդ նման կանգնան, հավաքվեցին, այս օգնությունը կազմակերպեցին, բերեցին մեր հայերի համար, մեր եղբայրների, քույրերի համար։ Մարգարյանները նախայցելել են Կողբի զորամաս, ապա եկել Վանաձոր։ Ամբողջ ճանապարհին հատկապես վրացական սահմանը հատելիս դժվարություններ են ունեցել, սակայն ոչինչ չի խանգարել, ինչպես իրենք են ասում, իրենց քույր եղբայրներին ժամ առաջ հասնել ցանկացողներին։ Մտնելով Հայաստան հայողը մենք լավ զգացինք, լսելով շատ լավ բաներ, այս ամեն ինչը, զորքը, այս երեխեքի արարմունքը, այս մայրերի ամեն ինչը, ուղղակի մենք ոնց որ ջայլացանք նորից, դուխ առանք էլի, որ լավ ամեն ինչը։ Զորամասում տեսած երեխաներով այնքան հպարտացած եմ, որ նման երեխաներ աշխարում իրոք չկան։ Այն աստիճանի հպարտ, այն աստիճանի, ես չգիտեմ, դաժե բարձ չեմ կարողանում գտնեմ, ասեմ, ինչքան բարձր անձնավորություն են մեր երեխեքը, շատ եմ հպարտանում, Աստված իրանց տա առողջություն, հաջողություն, թող բոլորը վերադառնան իրանց տները, որ մայրերը արտասունք չունենան։ Հայաստանից հայրենասիրական ոգով տոգորվելու եւ երկուստեք նույն կենսական էներգիայով նշնչվելու հիասքանչ հնարավորություն էր։ Մենք պետք է միասնական եւ ուժեղ լինենք, որպեսի թշնամին ու բոլորը իմանան հայնով է ու մեզնից վախենան, իր խոսքում նշեց Ավետիք Մարգարյանը։ Գիտեք ինչ, ես զարմացած եմ, որ մեր ազգը կարացավ այս փոքր ժամանակում մի սենց դառնա մի բուր ու լավ պատասխան տալի թուրքին։ Եթե մեր մայրերը, քույրերը զենք է մեկալում ձեռները, դուրս են գալի պատերազմին, դու պատկազեք դանձ ինչ են ծնվելու, առյուծներ են ծնվելու, չէ, այդ առյուծների մեջ էկո որ չկա, սաղ առյուծ են, ես գոյ եմ իմ ազգով, հպարտանում, որ մենք հայ ենք, ես տանձ մայրերի հայրերի ցավը տանում, որ դա ծերախիք ունեն։
Տպավորություններով միմյանց հետ կիսվելուց հետո հյուրերն անցան գործի սննդի ու պարենամթերքի բաշխմանը։ Ապրիլի 2-ից Վանաձորից, Սպիտակից, Գուգարքից, Ստեփանավանից, Տաշիրից և Թումանյանի տարածաշրջանից սահման մեկնած երկրաբաղ կամավորականների միության ներկայացուցիչների ընտանիքներին։ Պարենամթերքը ներառում էր բրինձ, մակարոնեղեն, ձեթ, շաքարավազ և այլն։ Բերել են, որպեսզի բաժանենք այն տղաների ընտանիքներին, ովքեր գտնում են այսօր մարտի դաշտ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր իրոք ում համար էս հողը սուրբ է։ Եվ գտնում եմ այդպիսի հայեր մեր հանրապետության տարածքում էլ կան, տարածքից դուրս էլ կան։ Ողջունում եմ այս միջոցառումը, իրոք հետաքրքիր է եւ հաճելի։ Սննդամթերքի բաշխման հետագա կազմակերպչական հարցերով կզբաղվի երկրաբաղ կամավորականների միությունը, իսկ ռուսաստանաբնակ մեր հայրենակիցները ուղևորվելու են Սևան, ապա կրկին Ռուսաստան։ Մարգարյանները վերջում հույս հայտնեցին, որ նախաձեռնությունը շարունակական կլինի։ Հերմինե Յավրիան, Արեն Ավաքյան, Մորարակ։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, մնացեք Ֆորտունայի հետ, ցտեսություն։